Անում ենք unboxing Wildberries-ից։ Պատվիրել եմ հոնքերի և թարթիչների լամինացիայի համար նյութեր։ Հիմնականում ոչ մի բան այդպես չեմ բացել։ Սպասել եմ, որ ես հետ բացեմ, լրիվ ցույց տամ։ Տեսեք, ինձ ամենաշատը դուր է գալիս էս իրա տեսքը։ Եկել են այսպիսի շոտիչկաներ, մի հատ վրձին։ Պատվիրել եմ այս երեք նյութը, մնացածը հետը նվեր են եկել։ Ես սենց որ տոպրակին եմ նայում, ինձ թվում է շատ երկար է լինելու, այնպես որ զինվեք համբերությամբ։ Այս մեկի մեջ ինձ թվում է ներկերն են։ 1, 2, 3, 4, 5, 6, 6 հատ ներկ։ Եկել է այսպիսի վրձին իր հետ, շոտեչկաներ, այսպես փոքր բաժակ ներկերը, նյութերը խառնելու համար։ Այդ բաժակներից նաև առանձին էլ եմ պատվիրել, 3 հատ։ Սենց շոտեչկաներ նաև ես էլ եմ պատվիրել։ Պատվիրել եմ 100 հատ այսպես պատճեր ներքևի թարթիչների համար։ Այսպիսի վալիկներ եմ պատվիրել 1.5, 2, 2.5, 3, 3.5 չափերով։ Բոլորի հետ եկել են սենց փոքր շոտիչկաներ։ Այստեղ ունենք այսպիսի պինցետների հավաքածու։ Տուփով է, բացվում է, շատ սիրուն։ Ոյ, բարև ձեզ։ Բրոնսանից նաև պատվիրել եմ հոնքերի համար նախատեսված լվանալու փրփուր։ Սա հոնքերի համար գել է, որը հաղորդում է սառնություն։ Ներկերից նաև պատվիրել եմ Bro Estelle-ի ներկերը 3 երանգով։ Մի քիչ տուփերն են ճմրթված վիճակում եկել, բայց ոչինչ, ներելի է, կարևորը մեջի նյութը վնասված չէ։ Լամինացիայի համար նաև պատվիրել եմ ստեղ mono-step նյութ, շատ եմ հավանում սա։ Որպես բոտոքս պատվիրել եմ երկու նյութ, Viver-ի կերատին, Nigmol ապրանքանիշի բոտոքսներն են։ Երկուսն էլ շատ լավն են։ Սա ավելի հարմար է օգտագործելու համար, քանի որ պարտադիր չէ այն խառնել։ Իսկ բոտոքսի նյութը խառնում ենք այսպիսի միքսերով, հետ տարբեր տեսակի գլխիկներով է եկել։ Պատվիրել եմ հոնքերի համար վրձիններ մի քանի տեսակի։ Այստեղ ունենք այսպիսի յուղազերծող նյութ թարթիչների և հոնքերի համար։ Փոքր բան է ինքը։ Պատվիրել եմ նաև այսպես клей без клея։ Այսպիսի տեսք ունի ինքը։ Համ էլ շատ անուշ հոտ ունի, ծամոնի հոտ ունի իբրև թե։ Հոնքերը սանրելու համար այսպիսի մանր շոտեչկաներ եմ պատվիրել։ Այստեղ ունենք հոնքերի եզրագծման համար սպիտակ պաստա։ Top Face-ից հոնքերի wax։ Այսպես անգույն ինքը wax է։ Հուսամ լավը կլինի, չեմ փորձել, դեռ առաջին անգամ պետք է փորձեմ։ Մեկ էլ պատվիրել եմ հոնքերի գել էլի Free Viver-ից։ Չգիտեմ, անունը ճիշտ եմ ասում, ասեք, որ ճիշտ եմ ասում։ Ինքը այսպիսի տեսք ունի, համ տեսքն է շատ սիրուն, համ իդեալական ֆիքսում է։ Այսքանն էին իմ գնումները։ Փոքր-փոքր գնումներ էին, բայց միասին բավականին մեծ գումար է կազմում։ Ուզում եմ կարդարացնեն իրենց։ Եթե հավանում եք նման վիդեոներ, անպայման գրեք կոմենտներում, եթե ցանկանում եք, որ շատ լինեն unboxing-ները։ Ես կարծում եմ շատ կլինեն, որովհետև ես շուտ եմ պատվերներ կատարում։